Պարոն վարչապետ, այդ հատվածով է ուզում շարունակել, որովհետև շատ ենք մենք խոսում, հատկապես ներքին քննարկումների ժամանակ, երբ որ մի բարեփոխում ա տեղի ունենում, դրանից հետո արձագանքը ավելի քիչ ա լինում, քան այդ բարեփոխման ժամանակ մի այսքան փոքրիկ պրոբլեմը, ու միշտ մի օրինակ եմ բերում, հիմա էլ եմ ուզում հրապարակային բերեմ, երբ որ օրինակ մենք ունենք շատ լավ ճանապարհ տասնյակ կիլոմետրերով, ու դու վարում ես մեքենադ այդ տասնյակ կիլոմետրերով, դու ամեն կիլոմետրը մեկ շնորհակալություն չես հայտնում, չէ՞, այդ լավ ճանապարհին, բայց հենց մի հատ փոս ես ընկնում, հիշում ես այդ ճանապարհով զբաղվող բոլորի եւ բոլոր պրոբլեմները ու տեսեք, ես գիտեմ ինչի մենք այդ շնորհակալությունները չենք, որովհետեւ դա սովորական է դառել, պարոն վարչապետ։ Այս լայնածավալ աշխատանքը դառել է սովորական։ Մեր քաղաքացիները, մեր համար էլ է կարծես թե դառնում սովորական։ Հիմա ես մեր գործընկերներից յուրաքանչյուրին նայում եմ ու ասենք կարող եմ այնպիսի ահռելի ծավալի աշխատանք նշել, որը այն ժամանակ, երբ որ նոր էինք այդ ամենը սկսում, դրա մի փոքր տոկոսը անեինք, մի մեծ բում էր առաջացնում, բայց հիմա օրինակ որ խոսում ենք օրինակ 300 դպրոցի մասին, չէ՞, դառել է սովորական, որովհետև իրանք արդեն դարձել են իրականություն։ Հիմա հաջորդ 300-ը ուրիշ էֆեկտ է տալու մեր քաղաքացիների վրա, այսինքն ինքը իհարկե լավ է եւ էլի մեծամասշտաբ է, բայց դարձել է սովորական։ Ամեն 500 կիլոմետր ճանապարհն էլ է դարձել սովորական։ Ու դա անխուսափելի է։ Մենք պետք է նաև դա հաշվի առնելով, իհարկե մեր առաջ էլ ավելի մեծ պլաններ դնենք ու ավելի մեծ բան առաջընթաց արձանագրենք, բայց նաև այո խոսենք եւ էլի բոլոր, ասենք կամ 10,000, ամեն ամիս 10,000 ավել աշխատատեղ ենք ունենում։ Պատկերացնում եք, չէ՞, դա ինչքան է, ասենք մի հատ քաղաք է փոքր Հայաստանում, որ սկսում է աշխատել, բայց էլի դարձել է, դաժե մեր նույնիսկ մեր համար է դարձել սովորական։ Եվ իհարկե պետք է խոսել, մենք հաճախ փակ դռների հետև ենք սրա, հետևում ենք սրա մասին խոսում, հրապարակային էլ է պետք խոսել, ու սա լավ առիթ էր այս խոսակցությունը նաև սկսելու ոչ միայն այս նախընտրական փուլում, այլ ընդհանրապես, որտեվ այս ամեն ինչը ընտրությունների հետ չի կապված։ Այդ աճը, որ մենք ունեցել ենք, օրինակ նույն աշխատատեղերի, որ համարյա 300,000 աշխատատեղ է ստեղծվել վերջի 8 տարում Հայաստանում, այդ եղել է աստիճանական եւ կայուն աճ ա եղել, բայց կրկին դարձել է սովորական, նույնը բոլոր ուղղություններով։ Եվ ամաչելու ոչ մի բան չկա սրա մասին խոսելու, ոչ թե ինչ որ մեկից պահանջելու, որ իրենք անպայման սա գնահատեն, որտեվ այդ մի քիչ դժվար է երևի տենց պահանջներ դնելը, բայց մենք պետք է պարտադիր խոսենք ու խոսում ենք, ու սա լավ առիթ է եւ պետք է շարունակենք։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, մենք ոչ մեկից շնորհակալություն չենք ակնկալում։ Մենք ասում ենք ուղղակի իրազեկվի, ինչ է կատարվում, ինչ է կատարվում։ Եվ սովորական, սովորական, բայց ես այդքան վստահ չեմ, որ մենք տեղյակ ենք, այսինքն բան ունենք, ինֆորմացիա ունենք։ Ես երեկ պաշտպանության նախարարությունում նստած եմ դիմահայաց դեպի դահլիճը։ Շատ հետաքրքիր ֆենոմեն էր։ Պաշտպանության նախարարը ելույթ է ունենում։ Ելույթ է ունենում եւ պատմում է ինչ է տեղի ունեցել, ոլորտում ինչ է կատարվել, ինչ է կատարվել։ Մեկ էլ սենց դահլիճին եմ նայում։ Մեկ էլ զգում եմ սենց աչքերը բան են ելնում, իրար են նայում։ Այսինքն նույնիսկ նու նախ պաշտպանության նախարարությունը առանձնահատկություն ունի, այնտեղ տարբեր ստորաբաժանումներ իրանց գործը տեն չեն կիսում առանձնապես կողքինի հետ, բայց այդտեղ այդ խնդիրը, այսինքն այն արձանագրումները, որ անում էր, անպայման դահլիճի մի հատվածում ինչ որ մի հատ սենց շարժ էր անցնում, որովհետև հա, ընդ որում մենք դրանց մասին կառավարության նիստում խոսել ենք։ Ասենք որ այն որ ռազմական համալսարանի ուսանողը գերազանցը, հա, գերազանցը 187 175,000 կրթաթոշակ է ստանում։ Եվ այլն, եւ այդպես շան։ Դուք աշխատատեղերի մասին եք խոսում։ Եթե սխալվում եմ, պարոն Հակոբյան, եթե սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղղեք։ Հիմա օրինակ, երեկ մենք Պաշտպան հայրենյաց ծրագրի մասին ենք խոսում։ Այդ աշխատատեղերը մեր տվյալներում արտացոլվում են զինված ուժերի պայմանագրային զինծառայողների։ Պայմանագրայինը չեմ կարող ասել, բայց այդ կտորով այո, բացում ենք։ Այսինքն այս աշխատատեղեր ասվածը հարկային գործակալների կողմից ներկայացված հաշվեցուցների հիման վրա ձևավորված են։ Այսինքն մենք պետք է առանձին դրա մասին խոսենք։ Չէ, հիմա ես ուզում եմ, չէ, այդ չեմ ասում։ Ուզում եմ ասեմ ընդհանուր աշխատատեղերի թվերի մեջ դա արտահայտված է։ Կոնկրետ այդ դեպքը չեմ կարող միանշանակ ասել, բայց պաշտպանության նախարարության կտորով, այսինքն այն ինչ որ վերաբերում է գաղտնի հատվածին, այդ մասը չունենք Ես ինչի համար եմ ասում, օրինակ, տեսեք, նույն Պաշտպան հայրենյաց ծրագիրը, երեկ ես դրա մասին խոսեցի, չնայած հասկանում եմ, որ կարող է ստեղ մի քիչ բան կա, անձնական դաշտեր մտնելու երևույթ, չգիտեմ, վստահ չեմ, կարող է։ Ես օրինակ մի ժամանակ, երբ որ Պաշտպան հայրենաց ծրագիրը նոր էր սկսում, ատեստավորված զինծառայողների մասին պաշտպանության նախարարը իր էջում պաշտպան հայրենյացի, ովքեր գնացել են ժամկետային զինծառայության, պաշտպան հայրենյացին պայմանագիր են կնքել եւ հիմա ծառայում են որպես պայմանագրային եւ ծառայությունից դուրս ապրում են իրենց տանը, այսինքն գիշերը քնում են իրենց տանը, եթե այսպես ասած ծառայողական խնդիր չեն կատարում որոշակի ժամանակով։ Պաշտպանության նախարարը իր էջում դնում էր մի քանի դեպքում գերազանց ատեստավորումը անցած զինվորների մասին պատմություններ, ովքեր մոտավորապես կարող են 500, 600, 450 հազար դրամ աշխատավարձ են ստանում։ Եւ այդ ռեպորտաժներում նաեւ նկարագրվում էր, երևում էր այդ մարդկանց տունը եւ այլն եւ այլն։ Եւ ես այն մի քանի անգամ նախարարին ասել եմ այդ թեմա, վերեկ առաջի անգամ բարձրաձայնեցի, վստահ էլ չեմ, որ դա լավ է հնչում, բայց ես համոզված եմ, որ դեպքեր կան, որ իրոք վերջին տարիներին առնվազն այդ տներ միանվագ ոչ մի անգամ 600 հազար դրամ չի մտել։ Եվ երբ որ մենք խոսում ենք այսօր, ասում են, վայ, սոցիալական վիճակը եւ այլն եւ այլն, բա աղքատության թվերը որ նվազում են, այդ թվում դրա հաշվին են նվազում։ Բա այդ հիմա գնանք այդ ռեպորտաժների տները նայենք եւ հիմա գնանք այդ մարդկանց տները նայենք։ Գնանք տեսնենք, որ այդ մարդկանց բակում մեքենա է կանգնած, որ այդ մարդիկ հիպոթեկով բնակարան են ձեռք բերել եւ այլն եւ այսպես շարունակ։ Այսինքն այս ամեն ինչի մասին չի խոսվում, չի ասվում, բայց սա մենք պետք է արձանագրենք։ Եւ այսօր մեր բանակում շարքային կազմի բազմաթիվ զինծառայողներ կան, ովքեր, ես երեկ չի առաջ օրն եմ վիճակագրությունը վերցրել, 700 հազար դրամից եւ ավել աշխատավարձ են ստանում շարքային, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, շարքային պայմանագրային զինծառայողը։ Նրանք, ովքեր տարիներ առաջ 2018-ի դրությամբ ստանում էին 120 հազար դրամ աշխատավարձ, 120, 130, լավ, 100, 180 թող ստանային։ Եվ երբ որ պարոն Ավինյանն ասում է 2021 թվականին զրոյական վիճակ ունենք, ես էդ էլ եմ ուզում մենք արձանագրենք 2021 թվականին ինչի ունենք զրոյական վիճակ, որովհետև 21 թվականին 18 թվականից 3 տարի արդեն անցել էր, որովհետև այդ ընթացքում մենք 19 թվին էլ ենք այդ թեմայի շուրջ շատ աշխատել, բայց կոവിഡ് եւ այլն եւ այլն, այսինքն այդ պրոցեսները էականորեն հետաձգվեցին։ Բայց էլ եմ ասում, իմ խոսքը բացարձակապես շնորհակալության մասին չի, իմ խոսքը իրազեկման մասին է, որովհետև երբ որ այս լռության պայմաններում է դա տեղի ունենում, դա առնվազն հարցեր առաջացնում է։ Բան ունեք ասելու համից։ Նախ տիկին Անդրեասյան, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ եւ ձեր թիմին այս փաստաթուղթը ստանալու համար։ Ես կարծում եմ, որ այս փաստաթուղթը շատ կարևոր ուղերձ է մի կողմից գիտական հանրույթին, բայց մյուս կողմից, որ ոչ պակաս կարևոր է նաև տնտեսությանը եւ տնտեսավարողներին, որովհետեւ այն ընկերությունները, տնտեսավարողները, որոնք որ այսօր պիտի որոշում կայացնեն վաղը իրենց պրոդուկտները առավել արդյունավետ դարձնելու համար, այս փաստաթուղթը կարծում եմ շատ կարևոր ուղերձներ է իր մեջ պարունակում, որովհետև հատկապես վերջին տարիներին աշխարհի տարբեր երկրներ, այդ թվում եւ մենք անընդհատ խոսում ենք գիտահեն տնտեսություն կառուցելու մեր ցանկությունների, մտադրությունների մասին։ Ես կարծում եմ այս փաստաթուղթը շատ տեսանելի եւ շոշափելի է դարձնում տնտեսության եւ գիտության միջև փոխկապակցվածությունը եւ ավելի է մոտեցնում դրանք իրար եւ ստեղծում է շատ պարարտ հող գիտության համար սպասարկելու տնտեսության շահերը։ Եւ առանձնահատուկ ես կարևորում եմ այս փաստաթղթի մեջ, որի առանցքում դրված է հենց գիտահետազոտական աշխատանքների եւ փորձարարական մշակումների ֆինանսավորումը եւ նոր մոդելը, որտեղ մենք առանձնացրել ենք 9 զարգացման 9 փուլեր, գաղափարից մինչև փորձանմուշների, մինչև արտադրանքի եւ մեծ շուկաներ արտադրանքի ամբողջ ցիկլն ենք մենք կարգավորում եւ ֆինանսավորում։ Եւ այս համատեքստում նաեւ կարեւոր է հիշեցնել, օգտվելով առիթից, որ արդեն իսկ մենք այստեղ ունենք որոշակի կատարած տնային աշխատանք 25 թվականի հունվարի 1-ից գործող հարկային արտոնությունների նոր փաթեթը, ընդ որում, որը գործում է ոչ միայն տեխնոլոգիական ընկերությունների համար, այլև մենք կարծում եմ շատ կարևոր որոշում նախորդ տարի կայացրինք, այն տարածելով ամբողջ տնտեսության վրա, այսինքն այն եւ արդյունքում կարող եմ ասել, որ նախնական մեր ամփոփումը այս ծրագրի ցույց է տալիս, որ արդեն իսկ հարյուրավոր հետազոտողներ, որոնք ներգրաված են տնտեսության մեջ, տարբեր ընկերությունների աշխատակիցներ են, այն ընկերությունները, որոնք կարևորում են նոր գիտելիքի ստեղծումը մեր երկրի ներսում, օրինակ 20% եկամտային հարկի փոխարեն վճարում են 10% եկամտային հարկ եւ այլ տեսակի արտոնություններ։ Եվս մեկ անգամ այս ամբողջը ամփոփելով, կարծում եմ, սա մի նոր քայլ է առաջընթացը գիտության զարգացման եւ մեր տնտեսության զարգացման համար։